Արդեն 30 տարի ապրելի 18-ը նշվում է որպես հուշարձանների և տեսարժան վայրերի պահպանության միջազգային օր։ Պատմության հուշարձանների պահպանման խնդրի վրա հասարակության ուշադրությունը սևեռելու նպատակով այդ օրը Հանրապետությունում պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայությունը բազմաթիվ միջոցառումներ է հրավիրում, դրանցից մեկը կայացավ Վանաձորում։ Արցանները պետք է պահպանել, դրանք մեր ազգի հիշողություններն են և չպետք է այն փչացնել։ Վանաձորի պատմամշակութային խորհրդանիշ Սուրբ Աստվածածին եկեղեցու բակից մի խումբ ուսանողներ, դպրոցականներ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ երթով հասան նորակառույց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, որտեղ և ցուցադրվեցին մարզի հուշարձանների մասին պատմող լուսանկարները։ Կրթությունը դա միայն գիրու գրականությունը չի, դա արվեստը, ճարտարապետությունն է և այն ամենը, ինչ որ ժառանգել են մեր նախնիները։ Երթի նպատակն էր, որ մեր դպրոցականները, երեխաները ավելի մոտիկից ճանաչեն հուշարձանները, գնահատեն, և քանի որ հետագա հուշարձանների պահպանողները իրենք են, իրենց երեխաների մեջ սերմանելու հուշարձանի նկատմամբ ուշադրությունը։ Լոռու հուշարձանների պատմության մասին վկայող այլ ցուցահանդեսներ ևս բացվեցին Վանաձորում, մասնավորապես Լոռի բերդ պատմամշակութային արգելոցի ստեղծման մասին։ Այս տարի հուշարձանների և տեսարժան վայրերի պահպանության միջազգային օրն անցկացվեց կրթության ժառանգություն կարգախոսով։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։